Lavrov-ն անցավ զբաղվում միջանցքի բացմամբ։ Հայաստանը կմնա առանց ճանապարհների, Armblog Infocentrum գրում է։ Ռուսաստանի Դաշնության ԱԳՆ-ախարար Լավրովը հունիսի 23-ից 24-ը աշխատանքային այցով կմեկնի Բաքու, ասել է ԱԳՆ պաշտոնական ներկայացուցիչ Մարիա Զախարովան։ Նախատեսվում է քննարկել միջազգային տարածաշրջանային եւ միջազգային թեմաներ, հատուկ ուշադրություն է դարձվելու Ռուսաստանի, Հայաստանի եւ Ադրբեջանի միջև Երակոմ համաձայնագրերի իրականացմանը, ասել է նա։ Լավրովը հունիսի 10-ից 11-ը մասնակցել է Երևանում կայացած ՀԱԿ նախագահական նիստին եւ հայտարել է Հայաստանի Հանրապետության ճանապարհներին բարձրացված ռեժիմի ներդրման մասին։ Հայաստանի կառավարությունը վերահաստատել է իր հավատարմությունը Երակոմ հայտարարություններին եւ ռուսական ռեժիմով ճանապարհների բացմանը։ Ազատություն ռադիոկայանին հայտնի են դարձել, որ Հայաստանի տարածքում ուղղորդող ադրբեջանական բեռնել ուղևորները նախ կստուգվեն Ռուսաստանի Դաշնության սահմանապահ ծառայության, ապա Հայաստանի Մաքսային ծառայության կողմից։ Այնուհետ անցումը կիրականացվի հայկական պահակախմբի ուղեկցությամբ, որի կազմում կլինի առնվազն 1 ռուս սպա։ Արդյոք նույն պայմանները կգործեն հայկական բեռների եւ ուղևորների Ադրբեջանի տարածքում ուղղորդելու դեպքում, հայտնի չէ գրել է Ազատությունը։ Եթե ճանապարհները գործարկվում են այդ պայմաններով, դա արդեն իսկ միջանցք է, անկախ նրանից, թե ինչ ձևակերպումներ են տրվում, այդվում ճանապարհը լինելու է Հայաստանի Հանրապետության ինքնիշխանության ներքո։ Այն, որ Լավրովն անձամբ զբաղվում միջանցքի բացմամբ, վկայում է, որ Մոսկվան արագացում է գործընթացները Կովկասում, իսկ ճանապարհն ընդհանրապես խնդիրներից մեկն է, ընդ որում զուգահեռաբար փակվում են նախկինում գործող հաղորդակցությունները։ Մոսկվայի ջանքերով Սևծովյան երթուղին արդեն փակվել է։ Ուկրաինա-Ռուսաստան ներխուժումից հետո ապա հուսալյորեն ականապատված է։ Թուրքիայից եւ Հայաստանից Ռուսաստան հիմնական բեռնահոսքերն ուղվել են դեպի Վրաստան Վերին Լարս, որտեղ խոշոր հերթեր են գոյացել։ Ռուսաստանը լուծում է մի քանի խնդիր, այդվում կանխելով այլընտրանքային հաղորդակցությունները։ Մասնավորապես հարցակալի տակ է Պարսից-Սով Սևծով տրանսպորտային միջանցքը, որով Հնդկաստանի նավանգիստներից բեռները պետք է հասնեին Եվրոպա, Իրանի, Հայաստանի, Վրաստանի եւ Սևծովի տարածքով։ Մոսկվան դեմ է այս միջանցքին, որը կարող է նրան խաղից դուրս թողնել։ Մոսկվան ամբռնումով է արձագանքել Հայաստանի Հանրապետության տարածք Բաքվի զորքերի ներխուժումներին, մասնավորապես Գորիս Կապան ճանապարհի գրավմանը, որով Իրանից Հայաստանով բեռներ էին տեղափոխվում Վրաստան։ Տարածաշրջանն ամբողջությամբ արգելափակելու համար Մոսկվան եւ Անկարային անհրաժեշտ է փակել հայ-իրանական սահմանը։ Զանգեզուրի միջանցք Ռուսաստան-Թուրքիա ցամաքային ուղիղ կապից բացի, որը վեր է ածվելու պատժամիջոցները շրջանցելու ռուսական գորշ գոտու, լուծում է նաեւ այդ խնդիրը։ Հայաստանը դեռ քննարկում է Պարսից-Սոց Սևծով միջանցքը։ Փոխվարչապետ Մհեր Գրիգորյանը եւ ԵՄ պատվիրակության ղեկավար Անդրեա Վիկտորինը քննարկել են ԵՄ տնտեսական եւ ներդրումային ծրագրի շրջանակներում իրականացվող նախագծերը։ Հիշեցնենք, որ ծրագիրը ԵՄ-ի հետ ստորագրվել է 2021 թվականի հուլիսին եւ գլխավոր կետը հենց Պարսից-Սոց Սևծով ճանապարհի կառուցման ֆինանսավորումն էր։ Հայաստանի կառավարությունը շարունակում է հավատարմություն հայտնել Երակոմ հայտարարությանը եւ խոսել մեկուսացումը ճեղքելու մասին։ Երակոմ հայտարարության իրագործման դեպքում Հայաստանը պարզապես կմնա առանց արտաքին աշխարհի հետ կապող ճանապարհների, ինչն արդեն մասամբ տեղի է ունենում։ Դրանք վերահսկվելու են Մոսկվայի եւ Թուրքիայի կողմից։